Բարի գործական ծրագրերի արդյունքում Թումանյանի մանկապարտեզում այս տարի երկու կարևոր խնդիր է լուծվել։ Դիակոնիա բարեգործական կազմակերպության կողմից մանկապարտեզը ստացել է անկողնային պարագաներ, իսկ Ամերիկա հայ բարերարների միջոցներով մանկապարտեզի Բաքում կառուցվել է մանկական խաղահրապարակ։ Ամերիկա հայերեն, որոնք իրանց համար միգուցե փոքր, մեզ համար բավականին մեծ օգնություն են տրամադրում, գումարը ուղարկում են, ստեղ Լեննականում, Գյումրի, պատվիրում են իրանք այս խաղերը, պատվիրեցին, բերին, տեղադրեցին, հետո հովանավոր կազմակերպությունը, այդ հովանավորները հենց իրանք եկան, իրանց աչքով տեսան, որ իրանց գումարը ծառայել է նպատակին։ Նման խաղասարքեր ունենալու առումով խոշորացված բնակավայրի նախակրթարանները ևս դուրս չեն մնաց ծրագրից, ասում են Թումանյանի համայնքապետարանում։ Մյուս տարի նախատեսված է, այդ նույն կազմակերպության հետ նախատեսել ենք բոլոր համայնքները, տեսնենք, եթե Աստծո կամքով հաջողվի, բոլոր համայնքները նույն խաղահրապարակներից, որտեղ կենտրոնական մասը, որտեղ մանկապարտեզների նախակրթարանների հայատները պետք է տեղադրենք։ Մանկապարտեզի Բաքից բացի Թումանյանում սուբվենցիոն ծրագրերով այս տարի նաև հրապարակն է բարեկարգվել, տեղադրվել են նոր նստարաններ։ Խոշորացված բնակավայրում այս տարի իրականացված աշխատանքները ներդրումների առումով համայնքի ղեկավարն աննախադեպ է համարում։ Մոտավորապես 80 միլիոնի աշխատանք է կատարվել, դա ֆանտաստիկ է մեզ համար, որից 60 միլիոնը պետական միջոցներից է, 20 միլիոնը համայնքային միջոցներից է, որ ոչ մի տարի այս ձևի աշխատանքներ չեր կատարվել։ Մերիկ Օլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։